Ավագյան, դու կարծախում էիք նախքան ընտրությունները մասնակցում էիք հարձակվողին, այդ ժամանակահատվածում սատարում էիք Վիտալի Բալասանյանին, ես կխնդրեմ, ինչ տեսակ Արցախում այդ օրերին, ինչպիսի հարձակվող էր ձեր տեսածը, խնդրում եմ մեզ փոխանցեք, և ընտրությունների ինչպիսի ինտրախախտումներ եք նկատել, դուք մեզ էիք ահազանգում, տեսակություններ ուղարկում, որտեղ ակնհայտ երևում է, որ գործում են այնտեղ էլ ընտրախախտումներ, խնդրեմ հիմա առավել մանրամասն ներկայացրեք։ Կարելի է ես։ Մեր թիմը Մարտակերտի շրջանում ամբողջ բոլոր գյուղերում մենք նայել ենք, շրջագայել ենք Մարտակերտի շրջանի բոլոր ընտրատեղամասերում և բոլոր տեղերում տեսակ բացի թողի վիճակ էր, տնավարի վիճակ էր, այնտեղ այդ ընտրադույլերը, որ կոչվում են ընտրադույլեր, ոչ մեկի վրա չկար համապատասխան այդ կնիքները, վստահված անձրը և հանձնաժողովի անդամները իրենց տեղում չէին, անգամ տեղեր կային, որ նստած ողի էին խմում, արդեն բացի թողի վիճակ էր տիրում, և մենք շատ զարմացած էինք, բոլոր վիդեոները արել ենք, և իմ այս ուղիղ եթերի կոմենտների մեջ ես կդնեմ բոլոր վիդեոները, որպեսզի պատկերացում լինի, թե ինչպես է անցկացվել իշխանության կողմից այդ ընտրությունները. Եվ կարելի է ասել, որ կան բոլոր պայմանները, կան բոլոր ապացույցները, որ Մարտակերտի շրջանում պետք է չեղել համարել ընտրությունները, քանի որ թե միջամտություն, թե այդ լոգոներով, այդ իրանց կուսակցության լոգոներով մեքենաները կանգնած, անմիջական ուղղորդում էին բնակիչներին, թե որտեղ գնան, ոնց ընտրեն, ում ընտրեն, և այդ ընտրախցիկները դրված էր այնպեսի դիրքով, որ հասանելի լիներ մեկ այլ մարդու, որպեսի դիտեր, թե ում ընտրեց այդ քաղաքացին, այդ բնակիչը ում ընտրեց, որ իրանց ասածով ընտրեցին, թե ոչ, և անգամ տեղեր կար ընտրատեղամասեր, որ այսպես ասած բառացի ասած այդ կարուսելը գործել էր, ինչպես ասում են կարուսել, որ թղթերը, դադարք թղթերը հանում էին և արդեն իսկ ընտրած թղթերով ներս էին մտնում և միայն մեկ հետաքրքիր փաստ արձանագրեցինք, որ մի մարդ ունենալով խղճի խայտ, այդ գումարը վերցնելով ընտրել, ինքը մնացած բոլոր թեկնածուներին ևս նշել էր այդ նշման տեղը, նշում էր կատարել և այդպես էր հանձնել, մի մարդ էլ տակը գրել էր, նա բոլորին նշել էր, տակը գրել էր Վլադիմիր Պուտին, որպեսի ապացուցեին, որ իրենք գումարը կվերցնեն, բայց չեն ընտրի, նա իրենց ասած մարդուն, բայց դա երկու դեպք էր ընդամենը, բայց մնացածը խելոք ժողովուրդը կարող կարիքից ելնելով 20,000, 50,000, չգիտեմ, այդ գումարները վերցնում, մտնում, խելոք ընտրում էին, շատ խղճուկ վիճակ էր տիրում, ինչ ասեմ, մենք հիասթափված ենք այս ընտրությունը։